Մամ, հիմա ես վազելով կանցնեմ։ Մի վազի։ Ինչու՞։ Նախ պետք է համոզվել, որ վարորդները քեզ նկատել են ու կհարցնեն արգելակել։ Փողոցը սխալ անցնելը, անսթափ վարելը, երթևեկելի գոտում ավտոմեքենան սխալ վերադասավորելը ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ են դառնում։ Նշվածների մի մասը վերաբերում է ճանապարհային անվտանգության կանոններին, մի մասն էլ վարորդի էթիկային։ Արագության գերազանցում, ճանապարհային նշաններին չհետևել, վարելու ընթացքում մեքենաներից հեռավորություն չպահել, մեքենայի անսարքությանը, ձայներին, նշաններին կամ հոտին չհետևել։ Նշվածները վերաբերում են ճանապարհային անվտանգության կանոններին, որոնք խախտել է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում վթարների, մահվան, հաշմանդամության պատճառ են դառնում։ Երթևեկության ժամանակ, երբ որ մեքենան գերազանցում է, սահմանված արագությունը ինքը անկառավարելի է դառնում։ Եթե մենք նկատենք ստատիստիկան, երբ որ բնակավայրից դուրս է մեքենան, ինչ որ շեղում անգնումած զորը, դա միայն կապված է արագության գերազանցելու հետ։ Վիճակը շատ չի տարբերվում քաղաքներում։ Բարձր երաժշտություն, սլացող վարորդներ, որոնք այնպիսի արագությամբ են երթևեկում, որ ինչ օրենքով նախատեսված արագություն, ինչ անվտանգություն։ Բավականին մեծ տոկոս վթարների, վնասների կամ զոհերի պատճառ դառնում է հիմնականում արագության գերազանցում։ Վարորդներին թվում է, կարող են բնակավայրերում կառավարելի դարձնել մեքենան 90 կիլոմետր ժամ արագությամբ վարելիս։ Նրանց թվում է նաև, որ դիմացի կողքի վարորդին կարող են ձայնային ազդանշաններով կամ լույսերով ստիպել, օրինակ ճանապարհ զիջել, երթևեկելի գոտում դասավորություն փոխել եւ այլն։ Այսինքն վարորդներ կան, որոնք ստեղծում են վթարային իրավիճակ։ Պաշտոնական վիճակագրությամբ նախորդ տարի հանրապետությունում գրանցվել է 4613 տրանսպորտային պատահար, որի հետևանքով մահացել է 387 մարդ, վիրավորվել 6536-ը։ Այս պատահարների պատճառը ոչ միայն անվտանգության կանոնները խախտելն է, այլև վարորդի հոգեբանություն չունենալը, էթիկայի կանոնները չպահելը։ Մինչ ընթացիկ տարվա վիճակագրությանն անցնել է հասկանանք, թե որ կանոններն են հաճախ խախտում հայ վարորդները։ Այլ մարդկանց, այլ վարորդների հանդեպ հանդուրժողականությունը, զիջելու կարողությունը, չբարկանալու, չբորբոքվելու, չնյարդայնանալու այդ ամբողջ կարողությունները, եթե զսպվեն, հետևենք մեր այդ մինիմալ կանոններին, պատկերացրեք ճանապարհային երթևեկության մեջ շատ խնդիրներից կձերբազատվենք։ Վարորդներից յուրաքանչյուրը թող մի պահ ինքն իրեն հարցնի. սիրում է զիջել։ Եթե ոչ, ինչու է ուրախանում, երբ իրեն զիջում են։ Կանելուց առաջ մտածում է անցորդների, մյուս վարորդների մասին։ Կարծում եմ շատ վարորդներ ինձ հետ կհամաձայնեն, շատ նյարդայնացնում է, երբ մեքենան այնպես է կայանվում ցանկացած կայանման վայրում, որ հնարավոր չի այլևս 2-3 մեքենա գոնե կողքը կայանել։ Այսինքն, այստեղ էթիկայի գիտեք, որ նորմն է խախտվում, երբ անձը գերագնահատում է, վեր է դասում իրեն բոլորի, չմտածելով այլ մարդու շահերի մասին։ Ճանապարհային անվտանգության կանոնների, վարորդի էթիկայի խախտումների հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարները հունվար-հուլիս ամիսներին հետևյալ պատկերն ունեն։ 2024 թվականի հունվար-հուլիսն ընկած ժամանակահատվածում 2296 ճանապարհատրանսպորտային պատահար է եղել, որից զոհվել է 182 քաղաքացի, վիրավորվել 3287-ը։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածում ճանապարհատրանսպորտային պատահարները ավելի շատ էին՝ 2523 դեպք, որից զոհվել են 177 քաղաքացի, վիրավորվել 3593-ը։ Անվտանգության ու էթիկայի կանոններին հետևելը մշակույթ պետք է դառնա հայ վարորդների համար։ Դրանք խախտելուց առաջ պետք է մտածել ինչպես սեփական, այնպես էլ դիմացի վարորդի, ուղևորների կյանքի եւ առողջության մասին։ Անիա Բաղյան, Էդիկ Մալաքյան, ABC Media.